Սահմանների բացումից հետո զբոսաշրջության ոլորտում մրցակցությունը թեժ է լինելու և կշահեն այն երկրները, որոնք ավելի ակտիվ մարքեթինգային քաղաքականություն կվարեն, ահազանգում են ոլորտի մասնագետները։ COVID-ից հետո վերականգնվելու, պատերազմի հետևանքները հաղթահարելուց հետո, ինչպես ցույց է տալիս պատմությունը բոլոր այն երկրներում, որտեղ եղել են նմանատիպ կոնֆլիկտներ, ճիշտ քաղաքականության դեպքում զբոսաշրջությունը մի քանի տարվա ընթացքում կարող է իրականում վերականգնվել։ Քանի դեռ տուրիզմը պասիվ փուլում է, ամերիկյան համալսարանը որոշել է ժամանակն արդյունավետ օգտագործել, որպեսզի սահմանների բացումից հետո մեր երկիրը զբոսաշրջության ոլորտում խնդրի առաջ չկանգնի, մասնագետներին առաջարկում են վերապատրաստվել, որակավորում ստանալ։ Ամերիկյան համալսարանը կրթական նոր ծրագիր է նախաձեռնել։ Բոլոր նրանց համար, ովքեր հետաքրքրված են զբոսաշրջության և հյուրընկալության ոլորտում մասնագիտական կարիերայի աճով։ Ծրագիրը մեկ տարվա է, երկու կիսամյակ, նախապատրաստական դասընթացներ, հաշվապահություն, անգլերեն, հաղորդակցություն և նաև մաթեմատիկա։ Դասավանդելու են թե ամերիկյան համալսարանի, թե արտերկրից հրավիրված մասնագետները։ Ծրագիրը մշակվել է Հայաստանի հյուրանոցային օբյեկտների հետ գործակցելով։ Ոլորտում աշխատող մասնագետները ուսանողներին պրակտիկ գիտելիքներ կփոխանցեն։ Սիմոն Մանուկյան հիմնադրամի ֆինանսավորման շնորհիվ առաջիկա 3 տարվա ընթացքում տվյալ ծրագրի ուսանողների վարձի 90%-ը կսուբսիդավորվի։ Տուրիզմի ֆեդերացիան իր հերթին շարունակելու է կարճաժամկետ դասընթացները։ Մեր այսօրվա առաջնահերթ անելիքներից պետք է լինի նաև զբոսաշրջության ոլորտի տրամադրվող միջոցները, հատկապես համաշխարհային շուկայում Հայաստանի հայկական զբոսաշրջային արդյունքի մարքեթինգին և խթանման ուղված միջոցները էապես ավելացնել, գոնե փոքրինչ մոտեցնել թեկուզ միջազգային ստանդարտի նույնիսկ կեսին, դա էլ այսօր բավական կլինի։ 2019-ին Հայաստանի ներգնա զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել է 1.9 միլիոն։ Սա ըստ Տուրիզմի ֆեդերացիայի նշանակում է, որ նվազագույն հաշվարկներով միայն ներգնա զբոսաշրջությունից պետական բյուջե է փոխանցվել շուրջ 300 միլիոն դոլարին համարժեք գումար։ Մեխակապրեսյանը խնդրում է, գոնե դրա 1%-ն ուղեք COVID-ից ու պատերազմից հետո ամենատուժած ոլորտներից մեկի՝ տուրիզմի մարքեթինգի զարգացմանը, որպեսզի հնարավոր լինի հետ չմնալ աշխարից ու շարունակել պետբյուջեին եկամուտ բերել։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։